Region 5 Plus-ի առանցքում գնաճն է հերթական մարտահրավերը, որ ինձ ստիպված է դիմակայել Հայաստանի քաղաքացին։ Փաշինյանի լավատեսությունը, թե առաջիկայում որոշ ապրանքների էժանացումներ կունենանք, չեն կիսում անգամ թիմակիցները։ Գնաճը ազդել է նաև բարձր աշխատավարձ ստացողների վրա։ Կոպիտ ասած, մեր բարբարով մի տնից չենք, մի ալից ենք։ Իհարկե զգում եմ, բայց քաղաքացի եմ, ես էլ եմ գնում, ես էլ 4 երեխա ունեմ։ Ինձ վրա զգում եմ ամբողջ ազգի զգալը եւ դա իսկապես ծանր է։ Ցորենի կինն աճում է հացահատիկի երբեմն Շտեմարան Շիրակի մարզում, ինչու ժամանակին հնարավոր չեղավ ավելացնել հացահատիկի արտադրությունը։ Այդ տանիքը բաղկացած է սովորական այգից, սովորական մայրիկից եւ 3 սովորական երեխաներից։ 11 անձից բաղկացած մին տանիքի պատմություն, որը Բերձորից տեղափոխվել է Գորիս, ինչպես դիմակայել գնաճին։ Փարստավորել են, այնպես որ մեր երեխաները դեռ սովոր չեն մնա։ 3 հաց գնող ընտանիքն այսօր գնում է 1 հաց, որը վաճառվում է 250 դրամով։ Անդրադարձ Վանաձորից։ Հացը բերելա 200 դրամով տալիս է, որ մենք ստանանք, ու մեզ ասում է կվաճառեք 250 դրամով։ Գյուղացիները քանդում են այգիները պատճառաբանությամբ, այգեգործությունն ընտանիք չի կերակրում։ Ինչ սպասել գյուղատնտեսական արտադրանքի շուկայում այս տարի։ Դժվար է գյուղացի համար առանց վարկ ստանալու, բանկերից վարկ ստանալու դժվար է, գյուղացուն հիմնի կարողանա որ պատանդ գնի։